Շուշաննան երջանիկ հաշմանդամություն ունեցող անձանցից մեկն է, ով աշխատանք ունի, ամեն օր տանից դուրս է գալիս, սակայն առանց ուղեկցորդի ոչ մի քայլ։ Անանցանելի ճանապարհները միայնակ հաղթահարելն անհնար է։ Ինչպես հիմա մենք տեսնում ենք, ինչպես վիճակներում է, հա, մեր ճանապարհները, սառույց է շատ, որը որ շատ մեծ խոչընդոտ է, որպեսզի որ սայլակավոր հաշմանդամը հելնի եւ հասնի Ա կետից Բ կետ կամ թեկուզ բոսնի, հա, ձմեռով։ Անգամ ամռանն են սայլակով տեղաշարժվող հաշմանդամություն ունեցող մարդիկ նման վերելքներն ու գետնանցումները վախենալով ու զգուշությամբ անցնում։ Ձմռանը վտանգը կրկնապատկվում է, իսկ գետնանցումներից օգտվել հաշմանդամություն ունեցողները չեն էլ համարձակվում։ Սայլակավոր հաշմանդամը, որպեսզի որ տանից դուրս գա եւ անցնի այդ գետնանցումը, չի ստացվի անցնելը, որովհետեւ այսպեսի սառույցներում, հա, շատ վտանգավոր է։ Շուշանը Ունիսոն հասարակական կազմակերպության աշխատակիցներից է։ Ընկերությունն իր անդամներին ու աշխատակիցներին ապահովում է տրանսպորտային միջոցով, սակայն չի կարող վերացնել բոլոր խոչընդոտները։ Ձյան առատ տեղումներից հետո հաշմանդամություն ունեցող անձինք մոռանում են զբոսանքների մասին։ Նույնիսկ ուղեկցորդով փողոց դուրս գալու դեպքում պատահարներից խուսափելը երաշխավորված չէ։ Մարիաննա Գալստյան, Սևակ Մեսրոպյան, IPF։